Բարեկամներ, սիրելիներս, ուրախ եմ նորից ու նորից հյուրընկալելու իմ խոհանոց, այսօրվա արևոտ ջերմ օրվա հետ կապված, դրական լիցքերով, լիցքավորված, ինչը որ նույնպես ձեզ եմ ցանկանում լինեք առողջ և դրական օրվան համահունչ, ինչ ասեմ, սիրելի ընկերներ, այսօր ձեզ ներկայացնելու եմ մի նոր բաղադրատոմս, որը լինելու է լցոնված կարտոֆիլ, եթե չեմ սխալվում, ես ներկայացրել եմ ձեզ, բայց ոչ այդ տարբերակն է, ճիշտ է, նորից ջեռեփուկ է լինելու, ջեռոցում եմ պատրաստելու, վերջնական իր տեսքը լինելու համար, հիմա կներկայացնեմ, կբացատրեմ, կտեսնեք ինչպես է, պատրաստեք, համտեսեք, գոնե մեկ անգամ համտեսեք, կզգաք, դուր է գալիս ձեր ճաշակին, քիմքին, հարմար ու տեսնեք, թե ոչ կկիսվեք մեկնաբանություններում, կարտահայտվեք, կտեսնեմ ձեզ հաճելի է իմ բաղադրատոմսերը, թե ոչ, սիրելի ընկերներ։ Երկար բարակ չխոսեմ, շատ ուրախ եմ, որ միացել եք, կիսվեք ձեր ընկերների հետ, սեղմեք զանգակի կոճակը, ընկերության հայտ ներկայացրեք, որպեսզի իմ վիդեոները ավելի շատ ու շատ լինեն ձեր էջում, սիրելի ընկերներ, շնորհակալ եմ բոլորիդ, որ դրական կարծիքներով կիսվում եք, ինձ ոգևորում եք, դե ինչ ներկայացնեմ իմ բաղադրատոմսը, սիրելի ընկերներ, շատ համեղ է, շատ ջուրամարս, կուզեք որպես ճաշ, որպես ընթրիք այն պատրաստել և համտեսել, դե ինչ անցնենք պատրաստմանը, սիրելիներս, ձեզ բարի դիտում, ինձ բարի աշխատանք։ Սիրելի ընկերներ, սկսում ենք պատրաստել, վերցրել եմ 1 կիլոգրամ կարտոֆիլ, նախապես լավ մաքրել եմ, լվացել, տեսնում եք արդեն փորել եմ, անցք եմ արել կարտոֆիլի մեջ, ավելացած կարտոֆիլը քերիչով անցկացրել եմ, փորել եմ այս հարմարանքի գործիքի միջոցով, սիրելի ընկերներ, սմբուկ մաքրելու համար է սա, մեջը փորելու, շատ հարմար է կարտոֆիլին անցքանելու համար, հետնամասում ոչ մի բան չեմ արել, միայն մի կողմից եմ անում, որ հետո մսի ֆարշը ուռչելու մեծանալու դեպքում երկու կողմից դուրս չգա, և կարտոֆիլը ամուր է մնում, չի փխրվում, դրա համար մեկ կողմից եմ արել, ուրեմն մեզ անհրաժեշտ է լինելու տավարի փափկամիս կամ հավի, ես հավին եմ վերցրել, արդեն այստեղ տեղավորել եմ, քերիչով նաև անցկացրել եմ գազարը, բոլորը խառնելու եմ ֆարշի հետ, մի փոքրիկ կանացող ուղղակի վրեն և համ հաղորդելու համար և կանաչ երանգը ապահովենք։ Այս ամենը, որ ես հիմա կհամեմ եմ ֆարշը պատրաստ կլինի, սիրելի ընկերներ, լցոնում եմ կարտոֆիլին, ուրեմն ես բեկոն եմ, ուրեմն փաթաթելու կարտոֆիլի վրա կարող եք և չանել, եթե չեք սիրում, պարտադիր պայման չէ սա։ Հետո արդեն տոմատի մածուկի հյութը կավելացնենք համեմված տարբերակով, շաղ կտանք, կցանկանաք միայն սոխ արեք, որ հաճելի արամատ հաղորդեք, կցանկանաք միայն պղպեղով սահմանափակվել, դա ձեր կամքն է, ձեր քիմքին պետք է հաճելի ու լավ լինի, այն չէ, որ բաղադրատոմսի մեջ սարքո պարտադիր պետք է անեք, եթե չեք սիրում մի արեք, դա ձեր խնդիրն է։ Հիմա կարտոֆիլը կդնեմ մի կողմ, կվերցնեմ, սայդնենք, վերջում կկտրատենք, ֆարշին հիմա ես կավելացնեմ աղը, սև պղպեղը, կավելացնեմ կարմիր պղպեղը, սա մի կխառնեմ, կավելացնեմ քերիչով անցկացված կարտոֆիլը,
Հետո միան խառնվի, հետո կավելացնենք գազերը։ Ավելացնենք գազերը։ Եթե սխտոր սիրում եք, կարող եք մի փոքրիկ ավելացնել, եթե ոչ, չենք ավելացնում, ոչինչ։ Տեսնում եք, սիրելի ընկերներ, ֆարշը պատրաստ է, շատ հաճելի բուրում է, տեսնում եք, հիմա փորձելի ենք կարտոֆիլները լցոնել, այսպես, Սիրելիներս, տեսնում եք, լցոնել ենք, այսպես, փաթաթում եմ բեկոնը, այսպես, տեղավորում ենք հրակայուն ամանի մեջ։ Այսպես կատարում ենք բոլոր կարտոֆիլների հետ։ Լցոնում ենք, փաթաթում ենք բեկոնը, տեղավորում ենք ափսեի մեջ։ Սիրելիներս, տեսնում եք, ավարտեցի լցոնելու եւ փաթաթելու ընթացքը։ Հիմա ինչ ենք անում հիմա։ Պղպեղ, քաղցր, պղպեղ, կտրատել, համեղ է ստացվում, քանի որ տոմատի ուրեմն մածուկ ենք մենք լցնելու վրան, պամիդոր լոլիկ չեմ շարելու, եթե ցանկանում եք կարող եք շարել, բայց լոլիկի համը շատ չզգացվելու, մնացած համերը, որպեսզի տարբերվեն, այսպես բերեմ, հիմա ենք կտրատում, ավելացնում, մինչ տոմատի սոուսը լցնելուց, որպեսզի լցնելու ընթացքում սոխը նստի ներքևում, չմնա մենակ վերևում, որ չայրվի։ Եփելու ենք գազօջախում։ Հիմա տոմատի մածուկն ենք բացում ջրով, համեմունքներով, լցնում ենք վրան, հեսա ընթացքը ցույց կտամ։ Տեսնում եք, ավելացրեցի ուրեմն սոխը, կարմիր պղպեղը, դափնու տերևը, հիմա կավելացնեմ մի քանի հատիկ սև հատիկավոր պղպեղ, հիմա կասեք ինչ ասես լցրեց խառնեց, չէ, ամեն ինչը իրա ուրույն տեղն ունի այս ուտեստի մեջ, սիրելի ընկերներ, այսպես անեմ ավելի լավ տեսնեք, տոմատի սոուսը պատրաստել եմ տոմատի մածուկ, մի փոքր ջրով բացել եմ, ավելացրել եմ աղ սև բիբար, սև պղպեղ, ավելի ճիշտ, և բուսայուղ, բայց դա
այնքան էլ ուրեմն բավարար չէ, բուսայուղը, այստեղ որ լցրել եմ, ավելացնում եմ կարագ։ Հիմա կտեսնեք։ Այսպես անեմ։ Դնում ենք կարագը, տեղավորում ենք։ Առանձին մի փոքր նորից ուրեմն ջուր ավելացրեցի, սիրելի ընկերներ, ուրեմն ծածկելի ենք փայլատի թեղով, 20 րոպե այսպես կերտի եւ կբացենք մի հատ էլ առանձին իրան բաց վիճակում կտեղավորենք։ Մի 20 րոպե էլ այսպես կերտի եւ պատրաստ է մեր համովությունը։ Ահա։ Այսպես։ Այստեղ 1-2 անցք ենք անում, որպեսզի գոլորշին հանգիստ դուրս գա։ Տեղափոխենք ջեռոց։ 15 րոպե հետո կստուգենք, կհանենք փայլատի թեղը, հետո 15-20 րոպե այնպես կերտվի բաց վիճակում եւ պատրաստ է։ Սիրելի ընկերներ, տեսնում եք արդեն պատրաստ է ուրեմն մեր լցոնված կարտոֆիլը, շատ համեղ, շատ բուրող, շատ նուրբ, ուրեմն ուտեստ ենք ստացել, պատրաստ եք ինքներդ կհամոզվեք, շատ համեղ է։ Ընթացքում 20 րոպե եփվելուց հետո ուրեմն հանել եմ փայլատի թեղը եւ մի 25 րոպե ուրեմն եփվել է առանց փայլատի թեղ բաց վիճակում։ Շատ համեղ է, իսկապես։ Փորձեք գոնե մեկ անգամ, սիրելի ընկերներ, կհամոզվեք։ Հիմա կկտրեմ, կտեսնեք ինչպես է ստացվել։ Ձեզ ցանկանում եմ բարի դիտում, սիրելի ընկերներ, տեսնում եք, եփվել է, շատ գեղեցիկ է, իդեպ, կարող եք պատրաստել տոնական օրերին, չեք փոշմանի։ Բեկոնները կարող եք չավելացնել, սիրելի ընկերներ, կարող եք ուրեմն հյութը շատ քիչ անել տոմատի, երբ կեպվի վերջացնի, կարող եք հալեցվող պանիր, շախտալ վրա մի 5 րոպե թողնել այդպես եւ հանել, ինչպես որ դուք նախընտրում եք, բայց պատրաստեք այս միջուկով, այս տարբերակով չեք փոշմանի։ Ինձ ճանապարհեք բարի ախորժակ, բարի ընթրիք, ձեզ ցանկանում եմ առողջություն, բարի դիտում, սիրեք եւ եղեք սիրված, սիրելի ընկերներ։ Սիրում եմ բոլորիդ, հաջողություն։